Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իքիվս որոշ այլ պետական մարմինների անցած 30 տարիների ընթացքում մաս են կազմել ժողովրդի կամքը բռնադատելուն, պետությունը յուրացնելուն, իշխանությունը ներողություն յուրացնելուն, պետությունը զավթելուն, և այդ ամենը ծառայեցվել այդ անձավոր համագործակցության նպատակների։ Պետությունը դարձրել են անձակորտությունների գործիք, անուն իրենց անձակորտությունները կատարելու հնարավորության։ Այս մարմինը կընկնում են ամենակարևորներից մեկը իթիվս որոշայլ մարմինների, կեղծել է քաղաքացու հայ ազգի կամա արտահայտության հնարավորությունը, աստվածատուր ընտրության իրավունքը պղծել ու ոտնահարել է մյուս բոլոր ենիչերիական կառույցների հետ միասին, որևէ ներում չի կարող ոչ մեկին լինել, նրանց արարքների հետևանքով հայ ազգը կրել է ցեղասպանական անձակործություններին հավասար հետևանքներ։ Ավելի քան 1 միլիոն մարդ ըստ էության բռնագաղթի է ենթարկվել Հայաստանից։ Փաստորեն իրականացվել է սպիտակ ցեղասպանություն, որը արդեն վերջին պատերազմում վերածվեց նաև կարմիր ցեղասպանության։ Մեր բոլոր լուսավոր երիտասարդների զոհվելը, հաշմվելը մեր երկրի կարևորագույն մասի խլումը, մեզ աղետի առաջ կանգնեցնելը, ինքնիշխանության, պետականության կորստի վտանգի առաջ կանգնեցնելը էապես ծանրացած է նաև կենտրոնական ընտրական հանձնաժողով կոչվող մարմնի և տարբեր տարիների նրա կազմում եղած պաշտոնական անձանց վրա։ Այսօր Հայաստանը և հայ ազգը բեկումնային ժամանակ է ապրում։ Շուտով, շատ շուտով վերահաստատվելու է հայ ազգի կամքը և իշխանությունը, և ինքնիշխան Հայաստանում տեղի է ունենալու անցումային արդարադատություն։ Մի յուրօրինակ հայկական Նյուրնբերգ, որի երկար նստարանին հայտնվելու են թե նախկինները, թե ներկաները և թե նաև դուք, պարոնայք, բայց դուք առնվազն հնարավորություն ունեք, եթե ոչ իրավական, որովհետև դրա պատասխանը կտա դատարանը և դժվար թե դուք ամբողջությամբ ազատվեք պատասխանատվությունից, ապա գոնե բարոյական առումով մաքրել ձեզ, գոնե մասամբ ձեր գործած ոչնից, ձեր ոչնի չափը անսահման է։ Դուք եղեցիկ ապուստներով, ոստայած ոզիքներով և փողկապներով ու կոստյումներով ամեն օր աշխատանքի գնալով ու գալով պակաս վնաս չեք հասցրել մեր ազգին ու պետականությանը, քան նույն թշնամին։ Այո, դուք եղել եք հայ ազգի և պետականության թշնամի և էք թշնամի, բայց այսօր կրկնում ենք, դուք ունեք հնարավորություն գոնե բարոյապես մաքրելու ձեր մեղքի որոշ մասը։ Եթե դուք չանցաք նաև այս օրդորին, ապա ձեզ այլևս որևէ ներում չի լինելու, թե ձեզ, թե մնացածներին, որ ոտնահարել են մեր ժողովրդի իրավունքը, որ կեղեքել են նրան, որ թալանել են մեր երկիրը, զավթել են պետությունը և սկուտեղի վրա մեր երիտասարդ զինվորների կյանքեր հետ միասին մատուցել են թշնամուն։ Մտածեք, կարճ է ժամանակը և ընտրության հնարավորությունը շատ սուղ է։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։